Ես ուզեի քիչ մտեր գեստեմ ծեզի Արմենիա Հայաստանը ինչ ինչ կնշանակի դեր կխոսեմ Արմենիա Հայաստանի մասին։ Աստեղ ուսումնասիրի ուսումնասիրեն եւ քարսի նահանգի դեղերը եւ Գարինի Երզորումի տարբեր դեղերը մի քանի նկարներ ու իմ շատ հետաքրքիր եմ գտեսնա։ Գտեսնակ մեր բնությունը, գտեսնակ որ Արմենիա Հայաստանը բնությունի հետ կապված ավելի աստե, ավելի Թաշկենտը ավելի աստե մեծ է։ Այո։ Եվ բավական հետաքրքիր աստուծյան դիմաց բավական հետաքրքիր դեպք կա։ Այդ ձարը դուզեմ ներկայացնեմ, այդ երևի ձարը, որովհետև բան է, նորմալ է անունը աստեղ, անդեղ ես նորմալ, Սիրասապան նորը։ Այո։ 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 Է Սիրասապան նորը, կոպը տրուվե կուրամա ըն Եվրոպա։ C'est important parce qu'il vient d'Arménie occidentale. Il a été reproduit en Finlande, mais son origine, c'est chez nous. Ici, vous voyez que le snack kurdagan bezdik kurma. Kurdere. Alors, kurdere adam stabil chen Arménie Hayastani vola. Իրենց քյուրերը ադվիգարդն են, անոն բավական ամյասումներ ունին, մինակ գող է տեսա։ Ուզեմ ասել, որ ոչխարը բավական արգիրված է հայսոր Արմենիա Հայաստանի տարածքի վրա, որովհետև ոչխարը գերավ մեր անդամը, գերավ մեր զարգները, մեր բնությունը և լրիվ փոխեցին։ Հիմա շատ քիչ ոչխար տեսնում, շատ քիչ։ Գողն է ամենին առաջինը, ճիշտը դեղի ժողովրդի ավերագեր դսում գուդան, դու դեսակ սենտե մինչև սենտ Հայաստանի քյուրերի մեջ տարբերություն մեզ չէ, դու ամեն քյուրը ունի իրեն մոսկին։ Սա շատ կարևոր է, ինչու համար, որովհետև մեն ձավաստություն մոսկիտները սարկեցին հայկական եկեղեցիների ունի։ Ստեղ հալ ուրիշ կյոմըն է, մոսկիտները ագտեսնակ։ Հալո, բավական մտակրքիր պերտեր տեսանք, ատպես ենք վրանսերեն սիկլոպեն պերտեր։ Ինչպես կսենք այդ կիպրոյկյան ամրոսներ, շատ են, շատ են դուպերմոր, այո, ադամ մեծ կարելով և կադակների գորա են, ադամ անդարներ գան, զորեր գան, շատ կերեցիկ տերեր գան, Հաղդարանի գոմերն է, կեսար տաշտը, կեսար տաշտը, կեսար մեծ տաշտը։ Սա այգական դույն մն է։ Հայախոսեն, թե չէ իրեց։ Չէ, բան է, ադգունը եմ տեսա, որ մենք նկարեցինք, մոտիկացա, սա բա ով իր ամունդը բացեցի, սա իմ դույնը սա։ Մենք ես իմ կոտը նրտապ, այս հայկական ոչ ունի։ Այդ վերջը ասամ այգեք մեր կովըս, թայ խմենք, թեն խմենք, կացիմ թեն խմենք, ասամ այս թուլ եք դալիս, որ ես իմը դամատուն իմ մենք։ Ես իմենք, ա, խմտիմ չունինք ես իմ։ Ես գիտեմ, որ սա հայկական նուն է, այս թուլ գիտի թուլ դակինձի, որ ես մնամ։ Ուզեմ ասել, որ
Ադոկեպանություն ալ մնաց անդ ալակայ։ Ինքը ինե Էրմենիե մտսե։ Չէ, ինքը հայ չէ։ Ինքը քյուրդ է։ Ինքը քյուրդ է։ Ադունը 1895 սակայն։ Աբդուլամիդի ժամանակ։ Անդալները շատ մեծ է։ Այդ անդալի մեջ բավական մաքուր անդալ է, որոնք եթե գնեստակ, գնեստակ, որ շատ քիչ են, չէ ապրողները դրան։ Եվ սա շատ կարևոր է, որ պրոպագանդը լսել, որ մեր տարածքի վրա, չեմ գիտեմ, 8 միլիոն, ասենք թե, մինչև 20 միլիոն, 30 միլիոն մարդ կա, բայց չի կա։ Մարդիկները, քյուրները եւ այլն, գերտան Անգարա, գերտան Բուրսա, ապերում են։ Շուրս դալու, որ անոնք սենտե հեկավարությունը դուր գսակ է, գյուր է գսակ է, այս մեջը պրանիշան է։ Ոգ իշվը ծուրս գուտամ ինչպես կավին մարդակները, ատ ինչ գտեսնակ անդեր եկերեցին է, հայկական եկերեցին է, սա շատ է դա կրքիր։ Ոգ է գնում է հայկական եկերեցին։ Չէ, պանը քանդած է եկեցին, պանը ուրիշ չի դա։ Պանը ասի, սա շատ է դա կրքիր, պանը ուշացան ու տեսան, կանան, առանձին սևով, բարձ է, որ սա քերեզմանին է, քերեզմանին ու կա, բայց քերեզման չի տեսան, մինակ ինքը է։
բան ցիկլոպեդիայի Պավլոս ին Հավլոս դա եկեղեցի եւ դա մոսկվի երեքը նույնտեղը երեքը ցերուկ հիմա դայցե սա Ամբրոսի թուրմն է թուրմն է սա ատ քարմն է մեջտեղը հիմա քարը դիտի այո որպեսի մտնես եւ ձակը դայցե վերել Աստեղ ատ պատասխանդ է, ատ դուրի ձարմն է, որպեսի ներքին քարը մտնե մեջ։ Քարը իրանի անա։ Այո, իրանի անա։ Պատասխանդը կտա։ Ամբերդում Հայաստանի հետ աշտարակի մոտ ճիշտ նույն դրնից կա։ Ամբեր։ Ճիշտ նույն դուրնը։ Աշուշ խաշկարների գդորները գտեսնանք բաների մեջ ամեն դուր։ Մեր արևաները գրավել են մեզի թեյ խմելու համար։ Շատ կան ամրոցները, փերշերը շատ են Արմենիա Հայաստանի տարածքի վրա։ Ինչպես ցույց կտամ ձեզի գեղեցիկ նկարները։ Սա դուրն է։ Ինչ-որ գնեցնա, Erzurum'un şurdanı, hangi mi? Pavagan Jayan Moner'da. Şat, Nunis Kastiyak, Jayan Moner'da ki direkçi da. Bir de hosin kadarsın. Իդի փոսին դասին ես դիշտեսած ուղտից եմ եւ նույնտեղ ուղտից բանը ջիրանի կոդին ինձի բանը դասա սա ուղտի է իմի ընտանաբես Ասենք թե ընտանուր գարիի շրջանի մեջ նշված է պաշտոնատես 800,000 հոգի։ Մի նահանգի մեջ։ Ասենք թե նայես է, եթե մենք 400 նահանգի մասին է խոսքը զախված Արևմտյան Հայաստանի հետ, աստեղ 3 միլիոնի ժողովրդի պատմություն է։ Եվա, որովհետև Գարինի Էրզրումի նահանգը ամենից մեծ նահանգ Ճիշտ ասած, ժողովուրդը անդեր, շատերը գերտան ծովի եզեր կապրել։ Տրեբիզոնտը եւ այլ։ Դրա համար 3 միլիոնի վրա մենք անժամանակ գնանք ուսումնասիրել մինչև 400,000-500,000 հայեր անմարդներ։ Ուզեմ ասել, ոչ մինակ 10% է, ոչ մի նաև 20% է, կարող է 20%-ից ավել հայտնվել։ Ադան շատ կարևոր է, բայց ադան ստատիստիկ չի կա, ես էստիմացիոն ունեմ, աշխելով, որ մեծ ամաստությունը ձեր մարդիկներ են ապրողները անտեղ, և երեխաները գերտան քաղաքները ապրելու, և անտեղ տոկոսներ այլ չի կա։ որպեսի երեխաները պատկան։ Ինչպես է պատանի, որ իրանք էլ տեղ են։ Հայերի մասին է խոսում։ Հայերի մասին։ Չէ, անոնք Աբդուլամիդից ժամանակ, սկսան կրոնը փոխել։ Ա, սրանք կրոնը փոխել։ Այո, հիմա
ինչպես փոխեցին, ինչ ընդունեցին որպեսի կորոնա, դա ուրիշ կերպուտեց։ Այսինքն նույնիսկ երևի ժամանակ դրանք համարվել են որպես թուրքական դեսքարիաս։ Բայց ովքեր կորոնը փոխեցին, համարում են որպես մուսուլման։ Իրանց ձեռքին։ Եվ սա բավական գերծավոր է, որովհետև հայը հայ է, ոչ ինքը քրիստոնյա լա կամ մուսուլման լա, ինքը հայ է։ Քրիստոնյայի առաջ հայեր կա, չէ՞։ Հիմա եթե այդ մուսուլմանները կմիանաս, այդ հայերը կմիանաս մուսուլման մասի մեջ, անժամանակ ստատիստիկները լրիվ կկերծես, որովհետև անոնք արդեն կհանես հայ ժողովուրդից, կտենես մուսուլման ժողովուրդի մեջ, այս անոնք իրենց կզգան որպեսի հայ։ Նույնիսկ աստերի մարդիկները, որ ոչ քրիստոնյա են, ոչ մուսուլման են, բայց հայ են մնալ, չես մնալ, ասենք դուք հայ չեք, ասենք դե այդ հայը բանը, ինչ որ են, որ եք կրող ես պոխված ամենը դիսը պահպանվել է իրանց։ Շատերը աստեր կրոնը պոխված է, ասենք դե քրիստոնյա չեն, կրոնը, եմ կսեմ կրոնը պոխված է, չեմ ես էլ ուրիշ կրոնի մեջ մնա, ուզեմ քրիստոնյա չեն, բայց անոնք իրենց կներկայացնեն որպեսի հայ։ Շատ կարևոր է, որովհետև մից մենք չի պետք է իրենց առանձնացնենք մեր մարմինից, ագարան պետք է ավելի շատ աշխատանքներ տանենք, որպեսի անոն մոդիգանան, ասկենան հայրնալը ինչ կնշանակ է, նույնիսկ հայի նգարը չունի, դե ոչ որ ֆիզիկապես հոգեվես հայ, ինչ կնշանակի հայ ըլա հոգեվես, հատա այդ նկարը չունին։ Ասինքն այդ պատկերը ասած այդ օրինակը չունեն իրանց։ Այդ օրինակը չունին, եվ այո, ես լսել եմ, որ Քրիստոն պետք է ներեր, որ Արևմտյան Հայաստանի որոշվայի դիմել են, որ իրանց քրիստոնեությունը վերական ու ասենք ես դարձում եմ, որ այդ ցանկությունը Արևմտյան Հայաստանում շատերի մոտ կա, բայց ասենք այդ հնարավորությունը, դեշությունը իրենք չունեն, այսօր ու իմ կարծիքով երևի մի գիցե պետք է մտածել ինչ-որ միջոցներ ստեղծել, որ այն մարդիկ, որոնք ցանկանում են այդ բանը անել, իրանց համար ինչ-որ պրոցեսը հեշտանա։ Ես կկարծեմ, որ նույնիսկ Թուրքիայի ղեկավարությունը պիտի օգնե, որպեսի Արևմտյան Հայաստանի հայերը դեպի քրիստոնյա են գնա։ Ինչու համար։ Գիտեք ինչ կա։ Գա երեքակ մաս։ Գա բնիկ ժողովուրդ, գա փոքրամասնություն, ազգային փոքրամասնություն, և գա գրոնական փոքրամասնություն։ Կարծեմ և կտեսնակ, որ թուրքերը, թուրքերի ղեկավարությունը պիտի աշխատի, որպեսի որևէ հայը, որ գուզե կրոնական փոքրամասնությանի անդամը լավ, աշխատեն, որպեսի ընդունեն քրիստոնեությունը։ Ամեն ինչ պիտի արեն, նույնիսկ նորեն մի ճիշտ մտածեն, Թուրքիան պետությունը դսեր, մենք չունինք ատարածների վրա սեզիմեց ժողովուրդ։ Ինչ կնշանակե։ Կնշանակե է, որ մենք ունինք գրոնական փոքրամասնություններ, որ մեկ մասը մոտ 50,000 հոգի քրիստոնյա հայկական։ Մենք ունինք նույնիսկ ազգային փոքրամասնություններ չեն ճանաչում այսօր, բայց դա չէ քյուրդը ազգային ալևիները եւ այլն։ Ուզեմ ասել, որ չէ քյուրդը բնիկ է իրեն Քրդիստանի մեջ, բայց նորեն գսեմ, մենք շատ շատ ազգուշ պետք է ընդառնանք, անշուշտ քրիստոնյան մեր
arkadaşlarım ve ikutunim arkadaşlar. But neyse ki işbeş garove nunis merdeve tahta anamın için. Kalakadan imastol. Չեմ ասել կորոնական, քաղաքական։ Եթե քիչ մոտ բացառեցի, մի օգնեմ, ստանք հասկացա, բայց ասեմ, եթե մենք ընդունում ենք բոլոր այլ ընդհանրական պաշտպանությունից, հետևաբար մենք պետք է օգտանենք նրա մասին, որ հերոնի ազատությունը բանն է, արգի ուզեցի մեր ժողովրդի մեջ շատ կան օրտական քրիստոնեն քրիստոնյա դառնա պետք է իրանց համար այդպես անել որ քոչնորդը չնա եւ չի պիտի լինի եւ քրիստոս չի պիտի լինի որպեսի ադգերունական ամանքը փոքրամասնությունը քիչ մը ուժեղան Dacă îl țin ritmele, și atât dacă îl țin ritmele, vădam vală o la mantra și o zi ora. Și atât dacă îl țin. Azar din aiurul Ierechin, Irakunerii ora, în dispansar, vădam că este de fapt, așa da. O să-i lupam, vală, o la mantra. Արդեն քշեցին մեր մոտ։ Սիմնասին ուկերություն ասիճան պեշտեք։ Ուզեի շատ ընդակրքի նկար դոտիտեի սուրդավուզեց։ Հառա, առաջին կյում անե, որ կողոցների մոտա քարերը սենց սատ գան, ասենք է գան սատ քարերը, և շատ մակուր կյում անե, Ադքյուրի իմամը մեզ եսա մեգեշ մեզ ետ պամը սուսմին։ Հախ շատ ետա իմամերը լավ գիտեք, որ Թուրքիայի մեջ, ասենք թե և Արևմտյան Հայաստանի մեջ, իմամները ուղղակի կար ունին անշուշտ ռեգալարության հետ, բայց մարդը, ազնիվ մարդը, մարի մարդը, սա մեգեք պամը ունի սուսմին։ Եվ շատ հետաքրքի, առաջին անգամն է, որ այդ խաշկար տեսան, շատ ուժեղ եւ հետաքրքի խաշկար, 9-րդ տարի դոմերով, եհին խաշկարն ուներ, մեծ էր, շատ մեծ էր, ասենք թե Սիրանի ավելի մոտ 3 մետր։ Գասկնակ, աչիտ պրոպորցիաները նույնը չի ինչ որ տեսնենք սովորաբար ուրիշ խաշկար։ Այո, բայց հին է, հին ոչ է, դրա համար դա բանալի, որ անպայմանորեն է, Երևան որ հայկական։ Գյուղի մեջ չէ, ճանապարհի վրա, ինչ որ քալեցին, տեսան ճանապարհի վրա։ Ադանք լավ ամրոցները, մեզ դակերտիրը, սա արդեն Գարենի քաղաքն է, Մեկ այդ պատմը կուզեի ծուզդան, որ մեր արևաները լավ չեն բայեր դարինի անդարները, գերտան տիկնիկ ուդեն և ամենտեղ զիբիրները, սելովաները գտապեն։ Սա դարինի հայական տահամասն էր և կանդեցին այդ տահամասը, աղբյուրն է, մնաց եգերեցին, հիմա պետք է ասկնան, ատ եգերեցին, ատ խաչկարը, ատ կերեզման, ամեն ինչ, ինչ որ ծուզ գուդամ ստեզին, սա ձերն է, սա ձեր ժառանգությունն է, դուք ուղղակի, որպեսի Արևմտյան Հայաստանի հայությունը, ուղղակի ատ ժառանգությունի դեր է, ոչ մեկը այսօր ձեր ադիրավուկը չի գրնան ձրանից կողնար, եթե դուք կսեք սա չէ, իմս չէ, սա արդեն ուրիշ խնդիր մնեք, բայց ադա աջարանգությունը ձերն է,
Եվ դրա համար մենք շատ լուրջ ձևով պետք է մտածենք աջակցությունը պաշտպանի համար ինչ կրնանք դնել։ Հիմի ապտեկերեցին արբանքը գրանցված է Թուրքիայի մշակութային նախարարությունի վրա, բայց Թուրքիայի մշակութային նախարարությունը ինքը չի գնալ ապտեկերեցին դերը։ Եվ չէ, ոչ մինակ պատմականորեն, այս օրը ձերն է, բայց մենք չի պետք նույնպես, որ գցեքենք մեր լեզուն, որ գամած-գամած էրանա լեզանից, մենք գցեքենք մեր ժառանգությունը եւ այլն ձեմս էր, որ մեր հայությունը վերակայնել իմաստ դա ստեղ մեր պատմություն պաշտպանելու։ Եվ ադամեն ինչը չեն կարող կենտրոնացվել Հայաստանի անհրաժեշտությունի վրա։ Մենք էլ պատասխանատվություն ունենք, չէ՞։ Հա։ Հիմա եկեցի ցույց տալ։ Դեսակ չէ, ինչպես է տարածքը, դերի երեխաները, երտան մեր հայկական աղբյուրի ջուրը խմելու, ամենեք մաքուր ջուրն է, ես ախմել եմ, աղջիկը, դերի երեխաները ինչպես խաղան, եվ անանք մեր բզդիկ ճամփորդությունը վերջացել ենք Հարևանյան Հայաստան։